բերի հազարինար 45 թվականին, այնտեղ կամ մոտ 1100 ուսատեսակ, որսից 70 անդեկտացող է, իսկ 38-ը գրանցված է կարմիր գրքում։ Դա վստահալար թուպ է, որը կարջի միջև 1.2 մետր բարձրության և 1.8 մետր լայնության։ Կանյանը ծակում է տեղին ծաղկներով, իսկ ծմրանը տեղների ունը կանաչից փոխում է բուրկումի։ Կամով բոքսվուտ բազմանդած ուս է, դա երկապայում, ասեն և Աֆրիկայում ունի լուղանի տեղին ծաղիկներ, որոնք օգտագործվել են օծանելիքի և լվացների արտադրության համար։ Tree Spurge միջերկրածովյան տարածքների լինի ծառ է, որը պատկանում է Էրֆանգյանիկի ընտանիքին։ Այս բույսը հատկապես նրա կասնաբույն սպիտակ նյութը համանում է թունը։ Բյուրս փաֆը յութալի թուփ է, որը տարածված է հարավային Աֆրիկայում, այն ծաղկում է լանջակի ծաղիկներով գարդանը, նաև այն բույսի տերևները ծայրերը կարմիրում են, երբ իրան ինչ-որ բան անհանգստացնում է կամ գրգռվում է, նա թունավոր է նաև մարդկանց ներկենդանիների համար։ Գրութենյովիդը բազմամյա խոտաբույս է, որը բնիկ է խոտակների, ցանկապատների և ժայռերի խողողերի համար, այն ազգեկավոր բույս է մեղուների և թիթեռների համար։ Մեքսիկան պալմա արմավենու տեսակ է, որ տարածված է ԱՄՆ-ի արևմտյան և հարավարևմտյան հատվածներում, նա մեքսիկական արմավենու տեսակներից է, նաև այն առաջինական փնտրվել է Լոս Անջելեսի քաղաքում, և նա համարվում է ամենաբարձր արմավենիներից մեկը։ Սկարլետ Ֆարեթորն ծաղիկը, բույսը ավելի շատ անցքի մեջ կոչված ինչպես ալուշկիխան, շատ մեծ տարածքում ունի Հայաստանում, այն աչքի է ընդնում իր վաղ լինի պտուղներով, որոնք շատ օգտակար են և օգտագործվում են սնունդի մեջ։ Այսինք application-ը իրականում շատ կա, application-ը լինքը հենց անգլերեն էր գրվում, թե անգլերեն էր գրվում ենք թարգմանում ենք հայերեն։ Շատ լավ, շարունակ է։ Adam Sniddles, այս բույսը շատ մեծ տարածում ունի Հայաստանի և Երևանի այգիներում և բակերում, այն աչքի է ընկնում իր սուր տերևներով, իսկ մեջտեղում աճում է շատ գեղեցիկ սպիտակ ծաղիկ։ Chinese Windstar բույսը սովորական դետոկտիվ բույս է, որը շատ գեղեցիկ է և աչքի ընկնում իր ներքև կախված մանուշակագույն ծաղիկներով։ Այն շատ գեղեցիկ է նայվում այգիներում, բայց երբեք պետք չի մոռանալ, որ այս բույսը շատ թունավոր է։ Silver Vapor բույսը շատ դիմացկուն է և այն թուփը աճում է շատ խիտ, նա միջերկրածովյա թուփ է համարվում, որովհետև նա այնտեղ աճում, իր սպիտակույնը նա ստացել է միջերկրածովյա շրջանում աճելու պատճառով, շատ մեղվի տեսակներ նրա մեջ թուփ են պատրաստում, որովհետև այդ ծառը շատ դիմացկուն է ցրտի։ Dog Rose-ը շան վարդա մագրցող բույս է, որը մագրցում է պատերի վրա և ծառերի վրա, նրան կարելի է նկատել ոնց է նա աճում ուրիշ ծառի վրա մագրցելով, նրան օգտագործել են շատ եվրոպական համելուկներում և Շեքսպիրի բանաստեղծությունների մեջ։ Սևին ճամպրը թունավոր շատերեք թուպ է, որը բնիկ է Եվրոպայի և Ասիայի որոշ մասերում, այն հաճախ մշակում է որպես ցանկապատ և դիմացկուն է երջերումների, երաշտի և աղթոտվածության նկատմամբ հեշտ է աջել, սակայն չի կարողանում հանդուրել թացող, խոնավորը։
Arborvite-ը փոքր է միջին չափի մշտարարը շատ դերև է, որը բնիկ է Հյուսիսային Ամերիկայի եւ կարելի է գտնել տարբեր միջավայրերում։ Այն եթերային ուղերը արտադրվում են Հյուսիսային սպիտակ վայրու օգտագործմամբ եւ այն օգտագործվում է որպես դեկորատիվ բույս լանդշաֆտային դիզայնի մեջ։ Իրաջող ժողովրդականության շնորհիվ ավելի կոպակ բույսեր օգտագործվել են ավելի փոքր շտամներ մշակելու համար։ Rockspray Cotonester ծրծող կունած վարդավոր ծաղիկները ծաղկում են կարմրանից ամառ վառ կարմիր պտուղներով, որոնք հայտնվում են ամառվա վերջին մինչև աշնան սկզբին։ Հալուն ու կանաչ տերևները աշնանը վերափոխում են կարմրամանուշակագույն գույնի, գրավում է թիթեռներին և թռչուններին, իսկ բարձրությունը իհարկում է 35 մինչև 61 սանտիմետր։ Ֆլորայի անդամոր բույսերի մոտ 452 տեսակը գրանցված է կարմիր գրքով։ Դա կազմում է ֆլորայի մոտ 12%-ը։ Կարմիր գրքով գրանցված բուսատեսակներից են, օրինակ, նոմեան, հիրիկը, սիզնին, դորոնիկումը, հողմա ծաղիկը, զանգակը և մատնումին։ Հայաստանի ֆլորայի մի մասը կազմում է ուտելի բույսեր։ Հայաստան ավելի խոշոր երազի այգի մասին։ Արաբկիրի այգին է երազի այգին, ծմերային այգին և նոր Արաբկիրի այգին։ Երազի այգին պարունակում է 456 ծառ, 350-ից ավելի մեծ տերևի թղթի և կճիներ և այլ ծառեր։ Մեծ տերևի թղթին բարձրությունը կարող է լինի 600-ից մինչև 3048 սանտիմետր։ Ծառի տեսակը տերևաթափ է, իսկ ծաղկման ժամանակը մարտից մինչև մայիս։ Մեծ տերևի թղթին կարա պահի ձգի մինչև մինուս 10 աստիճան և ընդհանրով իրան պետք է հաճախակի ջրել և մեծ տերևի թղթին այն պետք է աճի գորշ հողով։ Շնորհակալ, քանի որ լավ աշխատանքիք կատարել, բուսաբանական այգում ապրում տեղյակեմ, կապի միջոցով կարողացան համակարգիլ աշխատանքը, անիջանգին փոքր մեկնաբանես, բացաբանես ձեր խմբի ամբողջ աշխատանքը, որովհետև դուք բոլորը յուրովի աշխատանք էիք կատարել ու համակարգել եք, ու դու ես համակարգին ամբողջ աշխատանքը մարզարիծայիք, կխնդրեմ մի փոքր բացաբանես։ Մենք պայմանավորվեցինք եւ գնացինք բուսաբանական այգին, այնտեղ նաեւ հետաքրքիր ժամանակ անցկացրեցինք միասին, բայց նաև ամեն ինչ-որ հետաքրքիր բույս տեսնելով մենք նկարում էինք այդ բույսերը և մեզ ինֆորմացիան գալիս էր, ուղղակի քանութը արդեն աշուն է և բույսերը այդքան ոնց որ լավ վիճակում, ծախած վիճակում չէին, կտեսնեք անգնում այն բույսերի նկարները, որոնք հենց այնտեղ այդպես էր, իսկ ամենավերևում հենց արդեն նկարը բույսի ծախած վիճակում։ Շատ լավ, հետաքրքիր է շատ, Ալեքս ջան, դու ինչ աշխատանքեր կատարել, որ խնդրեմ մի քիչ պարզաբանես, ես հիշում եմ, որ դու առանձին եք աշխատել, համակարգիչ Դանի Թեմայի հետ, գնամ բուսաբանական այգի, որպեսի մենք ինքներս նկարենք այդ բույսերը և ամեն լավ իմանանք մնաց մասին, քանստեի ինտերնետից վերցնենք այդ ինֆորմացիան։ Իսկ բուսաբանական այգում ամբողջությամբ հասցվել է բուսաբանական այգի ուսումնասիրել։ Ջերմոցները, այլ այդ, այս հետ որ բուսատեսակները, որ հսկայական բուսատեսակներ, որ ներկրների տարբեր երկրներից։ Մենք տեսակ ինչպես նաև շատ մեծ բուսատեսակներ, այնպես նաև աչքի չմնող շատ փոքր բուսատեսակներ։ Շատ լավ,
application-ը ինչի համար օգտագործեցիք։ Մենք application-ով էինք աշխատում, մենք application-ի մեջ հատուկ կամերա, որը մենք նկարում ենք, եւ նա գտնում է քույսի մասին ինֆորմացիա, եւ այդպես ավելի երկար հասկանալ թե ինչ տեսակի քույս է դա։ Երեխեք ջան, գնալիք անջան եք հասցրի կունես պատերնի հատ։ Ինչ եք պատկերացնում, եթե չլիներ այդ գործիքը, որի միջոցով դուք այսքան ինֆորմացիա հավաքել եք, ժամանակը երկար կտևեր, հնարավոր է, որ մենք բոլոր դուրսերը ճանաչենք, ինքնուրույն թե ոչ։ Ինչ եք կարծում, դա լավ մարտահրավեր է, որ մենք ևս մեկ ծրագիր մշակենք, մնացած բնակության հավաքաների ուղղությամբ։ Ինձ թվում է այսինքն ավելի հետաքրքիր եւ ավելի շատ եմ մոտիվավորվում, որտեղ մենք աշխատանք ենք կատարում եւ բացի միսերի ինֆորմացիայից նա նաեւ մեզ տալիս է խնամքի միջոցներ ու նույնիսկ նկարներ եւ ավելի հետաքրքիր ու թվավորչ է ասում ամբողջը, քան ինտերնետով մանգալու գտնելը։ Ինտերնետով բնականաբար լինում է մի քիչ արդարության ոճի, ասեմ ձեզ application-ն այնքան է զարգացել։ Ես օգտագործել եմ application-ը, բայց լատիներեն անվանումն էր ներդրում, ինչի որ ավելի դժվար է, ու ամեն ինչպես նշեց խնամքի միջոցները, արդեն իսկ ավելացվել է գործիքներ, որ խնամքի միջոցները նույնիսկ տալիս, դա էլ ավելի է, ավելի մաչելի է դարձնում մեր ես ձեր աշխատանքը։ Շնորհակալ եմ շատ, Մարի ջան, ինչ անդրադարձում ես քո աշխատանքի վերաբերյալ։ Որպեսացել էին լուսաբանական այգին, նախ մենք բացի ինֆորմացիան նկարելով ու ինֆորմացիան գտնելով, մենք նաև տեսնում էին լույսը, և եթե էլի հանդիպենք, կամ բանը աջեցնենք, մենք արդեն կիմանանք, թե ոնց է պետք աջեցնել, և խնամքի Եթե խնամ էլ այդ բույսը, այսինքն մի քայլ առաջ գնացինք, որ կարողանանք մենք մեր ցանկալի բույսը տնային պայմաններում աճեցնել։ Լուսաբանական այգին երևի մեկ օրեր բավարար չէ, մենք անպայմանայց կունենանք, պատրաստ կունենանք լուսաբանական այգում, եւ անապա կփոփվի, այդ ժամանակ կայցելենք, հրաշք վայրեր կան, երևս բազում չբացահայտված լուսատեսակներ, որ մենք միասին պատարի կդնանք ուսումնասիրելու։ Ձեզ շատ շնորհակալ եմ ձեր կատարած աշխատանքի համար, շատ դիմապատում եմ, հավանաբար մյուսը այդ ավելի առաջադեմ, առանց կարդալու, առանց ինչ-որ օգտվելու ընթացքում ավելի լավ կարող եք ներկայացնել, համոզված եմ, շատ շնորհակալ եմ, շատ լավ աշխատանքի կատարեք, նստեք, շնորհակալություն, եւ Երևանի հանդիպող այգիները, մեծ մաս այգիների, ինչ տարածվածություն կար ուսատեսակների, մի շարք այգիներ են երեխաները հաճախել, և ներկայացրել էին ֆլորան այգիների,